Միջ սենյակա ինդրների մեծ տեսականի իդեալ համակարգի խանութ ծրախներում, սկսած 29,900 դրամից։ Ամենասան մի հատ հարցեր ես էլ ունեմ, ճիշտ ասել, Տամանը դրական բարեփոխումների գործընթացը ուր է հասել, վերջո ոնց որ էլի նիստային արել, եւ ի վերջո այդ բարեփոխումները տեղի ունենալու են, չեն ունենալու, գրում են, որ դանդաղել են բարեփոխումները չի շարժվում։ Սահմանադրական բարեփոխումների գործընթացը նորմալ իրունով առաջ է շարժվում, ուղղակի ամառային շրջաններ մոտ 3 ամիս ոչ այնքան ինտենսիվ էին իստերը գումարվում, որովհետև անկախ անդամներ են եւ մեր պատգամավորներ էին արտագործի շրջանում, ես եմ մի պահ եղել նաեւ ՀՀԿ սեկտորի ներկայացուցիչներն էին, վերջինը եղել է մի 20 օր առաջ, որտեղ հարցեր քննարկվել են, կիսատեր մնացել, հաջորդ նիստը տեղի ունենալու սեպտեմբերի 5-ին, որտեղ քննարկելու ենք մեր Դանիել Լեոնեսյանի ներկայացված հարցը։ Էլ ինքն է ժամկետների ժամանակների հետ ժամկետների հետ կապված ամենադրական հարաբերակեն, այսպես ասած, նախատեսվում է արդեն նոր բաղնորոշության արդյունքում 2027 թվականը, դա նշանակում է, որ այդ բարդ փաստաթղթի վրա աշխատելու ենք մանրամասն հանրային քննարկումներով, նաև բոլոր մասնակիցների հետ աշխատելով, ոչ թե հրատապ։